Սպիտակի երկրաշարժի ստուժած 226 ընտանիք եկող տարի բնակարան կունենա։ Անօթևան մնացած ընտանիքների բնակարանների ձեռքբերման համար պետ բյուջեից 3 միլիարդ դրամ է տրամադրվել։ Պետական աջակցության ծրագրի շրջանառու էին ճանաչվել Լոռու, Շիրակի, Արագածոտնի մարզերի բնակավայրերի 5396 ընտանիք։ Ծրագրի շահառու ճանաչված 5396 ընտանիքներից 4838-ն արդեն բնակարան ունի։ Անցած տարվա դրությամբ մնացած 558 ընտանիքից 44-ին պետ բյուջեից 460 միլիոն դրամ է հատկացվել կիսակառույց բնակելի տների շինարարությունն ավարտելու համար։ Բոլոր տների ավարտման ժամկետը դեկտեմբերի 1-ն էր, բոլոր տները 44 ավարտված են։ Ավելին ունենք նաև տնտեսված գումար։ 2019 թվականի ծրագրով շահառու 288 ընտանիքներին հատկացվել է 1 միլիարդ 291 միլիոն դրամ։ Սակայն այս քանով տնակների հարցն ամբողջովին չի լուծվում։ Փաստագրված տնակների թիվն այս պահին 7219 է։ Արզումանյանի խոսքով այս տնակներում ապրում են մարդիկ, որոնք ներքին միգրացիայի հետևանքով են այնտեղ տեղափոխվել։ Առանձին ուսումնասիրվի, թե տնակներում ապրող ընտանիքներից քանիսն են երկրաշարժի ստուժած ու նրանց փոխհատուցում կտրամադրվի։ Ավետիս Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։